Հրավիրում եմ Նոր դարաշրջան կուսակցության նախագահ Հարություն Հարությունյանին։ Սիրելի հայրենակիցներ, հայ ժողովրդի ազատատենչ ոգին կրող քաղաքացիներ, ողջույն բոլորին։ Այսօր մենք կանգնած ենք մի պատմական ջրբաժանի առջև, որտեղ լռությունը հավասարազոր է պարտության, իսկ անտարբերությունը սեփական անցյալի և ապագայի ուրացման։ Մեր երկիրը գտնվում է մի հորձանուտում, որտեղ պետության և պետականության հիմնասյուները խարխլված են, իսկ հասարակական հույսը մաշված։ Այս ճգնաժամային հանգրվանում մեր առաջնահերթ և անհետաձգելի քայլը պետք է լինի իշխող վարչախմբի հեռացումը։ Մի վարչախումբ, որն իր ձախողված կառավարմամբ և անհեռատես քաղաքականությամբ մեզ կանգնեցրել է գոյաբանական սպառնալիքի առջև։ Սա սոսկ իշխանափոխության պահանջ չէ, սա պետական մտածողության վերականգնման և ազգային արժանապատվության վերադարձի հրամայական է։ Մեր տեսլականը խարսխված է այնպիսի արժեքների վրա, որոնք ձևական լոզունգներ չեն, այլ պետության կենսունակության երաշխիք։ Մենք պարտավոր ենք կառուցել իրական իրավական պետություն, որտեղ օրենքը ոչ թե մահակ է իշխանության ձեռքին, այլ վահան քաղաքացու համար։ Այս ճանապարհին անկյունաքարային է իրապես անկախ դատական համակարգի ձևավորումը։ Միայն այդ դեպքում, երբ դատավորը կծառայի բացառապես արդարադատությանը և ոչ թե օրվա քաղաքական կոնյունկտուրային, մենք կկարողանանք խոսել արդարության մասին։ Սա է այն բովանդակային ժողովրդավարությունը, որին մենք ձգտում ենք, ոչ թե ամբոխահաճություն, այլ գիտակից քաղաքացիների մասնակցային կառավարում։ Սիրելի ժողովուրդ, մեր բարեփոխումները պետք է արտացոլվեն նաև մեր արտաքին կեցվածքում։ Հայաստանը պետք է դադարի լինել միջազգային հարաբերությունների օբյեկտ և պետք է դառնա լիարժեք սուբյեկտ։ Մենք որդեգրելու ենք միջազգային ասպարեզում արժանապատիվ կեցվածք, որը հիմնված է ազգային շահի և փոխադարձ հարգանքի վրա։ Մենք կերտելու ենք ամուր բանակցային դիրքեր բոլոր գործընկերների, հատկապես հարևանների հետ։ Խաղաղությունը ձեռք չի բերվում այն մուրալով կամ զիջելով։ Խաղաղությունը պարտադրվում է ուժով և խելամիտ դիվանագիտությամբ։ Մեր բանակցային սեղանին պետք է դրված լինի հայի կամքը և հայկական պետության անխոցելի շահը։ Այս վեհ նպատակների շուրջ համախմբվել ենք և մեր ուժը իրոք համախմբվածության մեջ է, և այդ ուժի մարմնավորումն է Ուժեղ Հայաստան դաշինք ապագա վարչապետ Սամվել Կարապետյանի առաջնորդությամբ։ Փառք մեր անմահ հերոսներին, կեցցե հայ ժողովուրդը և հավերժ փառք մեր պետականությանը։ Շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, անկեղծ եմ ասում, ես չեմ կարա նկար